Հանրապետության նախագահի նախաձեռնությամբ արտահերտ նիստում խորհրդարանը քննարկել է մի շարք օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու նախագծերի փաթեթ։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքում փոփոխությամբ գործադիրն առաջարկել է ազգային ժողովի նախագահի հրաժարականի դեպքում ընտրությունը 10-օրյայի փոխարեն կազմակերպել 2-օրյա ժամկետում։ Օրինագիծն ընդունվել է 21 կողմ 8 դեմ զայների հարաբերակցությամբ։ Առաջարկվում է վերանայել ազգային ժողովի նախագահի թեկնածու առաջադրելու ժամկետը գործող 10-օրյա ժամկետը փոխարինել աշխատանքային 2-օրյա ժամկետով, իսկ ազգային ժողովի նախագահի ընտրության հարցը քննարկել թեկնածուների առաջադրման ժամկետը լրանալուց հետո ազգային ժողովի առաջիկա նիստում հերթական նիստի փոխարեն։ Մարդու պատիվը, արժանապատվությունը և գործարար համբավն արատավորելը կլինի քրեորեն պատժելի արարք։ Քաղաքացիական և քրեադատավորության օրենսգրքերում լրացում կատարելով գործադիրն առաջարկել է սահմանել նաև ազատազրկում։ Օրինագծերի փաթեթն ընդունվել է 23 կողմ 4 դեմ 2 ձեռնպահ ձայներով։ Օրինագծով նախատեսված սանկցիաները սահմանում են վիրավորանքի համար նվազագույն աշխատավարձի 1000 ապատիկից 2000 ապատիկի չափով, իսկ որակյալ մասի համար 2000 ապատիկից 3000 ապատիկի չափով կամ կալանքով մինչև 3 ամիս ժամկետով։ Զրպարտության համար 1000 ապատիկից 2000 ապատիկի չափով, իսկ որակյալ մասի համար 2000 ապատիկից 3000 ապատիկի չափով կամ ազատազրկմամբ առավելագույնը 1 տարի ժամկետով։ Ռազմական դրության իրավական ռեժիմի մասին օրենքում փոփոխությամբ հստակեցվել են պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների, դրանց ենթակա կազմակերպությունների գործառույթները, ինչպես նաեւ սահմանափակվել նախագահի կողմից նշանակվող քաղաքական եւ հայեցողական պաշտոնների ժամկետները։ Առաջարկվում է ռազմական դրության պայմաններում նախատեսել հնարավորություն նախագահի կողմից նշանակվող քաղաքացիական պաշտոններ զբաղեցնող անձանց, մասնավորապես Կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամի, հեռուստատեսության և ռադիոյի խորհրդի անդամի, քաղաքացիական ծառայության խորհրդի անդամի, հանրային ծառայությունների և տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովի անդամի և նախագահի, պետական վիճակագրական խորհրդի նախագահի և խորհրդի անդամի, քննչական կոմիտեի նախագահի, նրա տեղակալների լիազորությունների դադարեցման, այդ թվում վաղաժամկետ դադարեցման համար։ Հարակից թվով 7 օրենքների փոփոխությունները բխում են ռազմական դրության իրավական ռեժիմի մասին օրենքում կատարվող փոփոխությունից։ Հարակից օրինագծով գործադիրն առաջարկել է վերանայել ռազմական դրության ժամանակ ֆիզիկական եւ իրավաբանական անձանց պատկանող գույքը վարձակալությամբ օգտագործելու նորմը, հանելով ամենամսյա վճար վճարելու պարտավորությունը։ Պետությունը կվճարի այն դեպքում, եթե գույքի վերադարձման ժամանակ այն վնասված լինի։ Գույքը վարձակալությամբ տրված ֆիզիկական եւ իրավաբանական անձանց գալի մասը գտնվում է Արցախի Հանրապետության սահմաններից դուրս եւ գործնականում ստացվում է այնպես, որ գույքը անցնում է վարձակալության, դրա դիմաց բռնի տեղահանվածներին բնակարանային ապահովության նպատակով վճարները վճարվում են պետական բյուջեի միջոցներից եւ այդ գումարները փոխանցվում են Արցախի Հանրապետության սահմաններից դուրս։ Հայ հեղափոխական դաշնակցություն, արդարություն, Արցախի ժողովրդավարական կուսակցություն եւ միասնական հայրենիք խմբակցությունները դեմ են արտահայտվել օրինագծին, առաջարկելով լրամշակել եւ կրկին ներկայացնել խորհրդարանի քննարկմանը։ Սա պետական ինստիտուտների մի մասի է, բուրգի ոչնչացման ամենակարճ ճանապարհն է եւ ձեր ներկայացրած ռազմական դրության մասին իրավական ռեժիմի ինչ որ բանի հետ որևէ առնչություն չունի։ Մտահոգություն կա, որ օրենքը հարմարեցվում է այն պատճառով, որ մենք շուտով նորից կտեսնենք, երևի թե դա արդեն մեզ համար, չնայած որ սովորական է դարձել, նոր ազատումների եւ նոր նշանակումների շքերթ, ըստ իս նպատակը դա է։ Ես հասկանում եմ, որ հարցը նախ եւ առաջ բարոյական տիրույթ ունի, որովհետեւ այսօր դրան զուգահեռ ունենք տեղահանված բազմահազար քաղաքացիներ, ովքեր խնդիր ունեն վարձակալությամբ բնակվելու կամ առհասարակ բնակարանով ապահովելու, այնուամենայնիվ կարծում եմ պետք է մենք փորձենք գերակա պահել սեփականության իրավունքի չխեղաթյուրումը։ Ամենաթանկը այս պահին Արցախում ապրող մարդու արժեքն է, ամենաթանկը այս պետությունում, եւ եթե մենք փորձում ենք ոտնձգություն կատարել այդ գլխավոր արժեքի հանդեպ սահմանապակելով նրա իրավունքներն ու ազատությունները, շատ կներեք, վաղը չէ մյուսերը, մենք ստիպված ենք լինելու այդ ամենի համար ենթարկվել պատասխանատվության։ Նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Ժիրայր Միրզոյանը չի ընդունել ընդդիմադիր պատգամավորների առաջարկը և պնդել, որ օրինագծերի փաթեթի ընդունումն անհրաժեշտություն է։
Partadir vechiara hanelu depcum vorbe megi iramuknere cheng khaktum. Iete dran karkavurum enk orenkov. Iete azgayin zhogove gtnume vor entuneli ay tarberak yev entunume vorpes orenk. Nist nantatvel e 1 jamov. 3 khambaktutyunere 20 ropeyakan entmichum en khntrel. Խորհրդարանի արտահերտ նիստը շարունակվել է արդեն հովարային անջատման պայմաններում։ Ազգային ժողովի հաշվիչ հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաբեկյանն անվանական ընտրություն է կազմակերպել։ Կողմը քվեարկել 18 պատգամավոր, 9 դեմ։ Օրենքն ընդունվել է։ Զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններով ու լրացումներով կստեղծվի իրավական հնարավորություն կարգավիճակ սահմանելու այն քաղաքացիների համար, ովքեր մարտական գործողությունների չեն մասնակցել, բայց մասնագիտական պարտականությունների ժամանակ կորցրել են կյանքը կամ վնասել առողջությունը։ Առաջարկում է սահմանել մարտական գործողությունների մասնակցին հավասարեցված անձ առանձին կարգավիճակ, որը կշնորհի Արցախի Հանրապետության կառավարության սահմանած կարգով, Հանրապետական հանձնաժողովի եզրակացության հիման վրա Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարի հրամանով, և որը ստացած անձի կհավասարեցվեն զինծառայողներին ու նրանք կամ նրանց ընտանիքների անդամները կօգտվեն օրենքով սահմանված կարգով մի շարք արտոնություններից։ Օրինագիծն արժանացել է նիստի ներկա բոլոր պատգամավորների հավանությանը։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Արտավազդ Գրիգորյան, Օրլրատվական։